ինչիա ռազա ուշանում։ Հետիրանից չի։ Կարող է ինչ-որ բան պատահել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Որ զանգեց, ասեց, հիմա գալիս եմ։ Մաքս, երեկ այդ ինչ կրակոցներ եղել մեքենայի վրա։ Լսել եմ, տղերքից այդ մեկին վիրավորել են։ Հա, ճիշտ ես լսել։ Ու այդ կրակոցները պատահական մարդկանց կողմից չի եղել։ Կրակոցները երբեք պատահական չեն ըլնում, Մաքս։ Ինչ որ մեկի համար միշտ նախատեսված են ըլնում։ Դու ճիշտ ես, Բարի Սարամիչ։ Բայց ով որ այդ զակասը տվել է, հիմա իր շանսերը կորցրել է։ Ու հիմա իմ հերթն է։ Հայանչ, հելը տարել է, հատարել է։ Ինչ-որ բան է եղել, ուղղակի։ Չէ, Մաքս, ամեն ինչ նորմալ է։ Հա, բժիշկ, մենք հիմա դուրս ենք գալիս։ Լավ, պիտի գնանք։ Լավ ջան։ Լավ ջան, դու շատ ճիշտ որոշում ես կայացրել, որ որոշել ես բուժվել։ Ու հիմա բոլորովին կարիք չկա կասկածելու որոշման վրա։ Դե, վեր կաց, վեր կաց։ Դե, վեր կաց, լավ, հո դու երեխա չես, որ համոզենք։ Այդ ես չեմ ուզում, որ սրա մասին ինչ-որ մեկի իմանա։ Վեր կաց, ոչ ոք սրա մասին չի իմանա։ Գնացինք։ Գնացինք, գնացինք, վեր կաց, լավ ջան։ Ինչ ենք սպասում, Բարի Սարամիչ։ Կարող էլի մարդ կա, որ պետի գա։ Չէ, մարդ չկա։ Ուղղակի ասում եմ, մի քիչ այսօր ինձ լավ չեմ զգում։ Եկեք ցերվենք տներով, վաղը մյուսուր կհանդիպենք, կխոսենք։ Դե գնացեք, հետո ռազը խաբար կանի, թե ով գա։ Չէ, տենց չի լինի։ Ինչի չի լինի, որ։ Իմ մասին արդեն լուրեր են պատտվում քաղաքում։ Հազար մարդիկ հազար հարց են տալիս։ Ու ես չեմ ուզում, որ այս անորոշ վիճակը մի կամ երկու օր շարունակվի։ Կամ ես հարցը այս հիմա ստեղ լուծում ենք, կամ էլ փակում ենք ու վերջացնում։ Ես համաձայն եմ Մաքսի հետ։ Եթե Սեթոն հարցեր ունի, թող ասի, ինքը իր թեման առած քեզ էլ կարա շարունակի։ Սաղս դե պիտի տղեք ենք ու այդ հարցին արագ լուծում կգտնենք։ Հեն, Սեթո, ինչ ես ասում, ես հարցը փակենք էդ, հա։ Սաղ ուղի գծովա, Բարի Սարամիչ, ես Մաքսի դեմ հարցը պահանջ չունեմ։ Դե որ հարց չկա, ես թեման փակենք էդ, հա։ Բայց մենակ ես հարցը։ Սեթոն իմ վրա բոշկայ գլորը ու պտի դրա համար պատասխան տա։ Որն ու ժամը ես քեզ կասեմ, Սեթոն։ Չէ, ինչ ես ասում, պապան քեզ չի մոռացել։ Հեսա կտամ պապիկի հետ խոսա, հա։ Եմ էլ նա ուզում է սուրենի հետ խոսի։ Հա, Էմուլ ջան, ո՞նց ես, բալես։ Լավ եմ, պապիկ, պչոտ եմ կորոտել ձեզ, պապային։ Մենք էլ եք ես կարոտել, ցավդ տանեմ։ Չէ, պապիկ, պապան ես չի կարոտել։ Ո՞վ է քեզ ես բան ասել, բալես, պապան քեզ ամենաշատն է կարոտել։ Որ կարոտել է, բա ինչի էլ ինձ չի զանգում։ Պապիկ, հիմա պապան տանն է, ես ուզում եմ հետո խոսեմ։ Վեմուլ ջան, պապան հիմա տանը չի, որ գատուն ես կասեմ քեզ կզանգի։ Էմուլ, Էմուլ։ Հա, պապիկ։ Ծավը տարեմ, դու հիմա գնա քնի, հա, բալես, առավոտը դասի ես, ես կեզ վաղը կզանգի, կլինի, չէ։ Հա։ Դե գնա, ծավը տարեմ, բարի գիշեր։ Բարի գիշեր, պապային անպայման կասես, որ վաղը զանգի։ Հա, անպայման։ Անպայման։
Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Սուրենին ասեմ զանգի։ Չէ, պապ, պետք չէ։ Աստված գիտի Սուրենը այս վիճակում ինչ կարա ասի երեխուն։ Ավելովա պետք չէ մեղք այ մուլիկա։ Պապ, ես ուզում եմ խոսել քո հետ։ Այսօրվա կատարվածից հետո ես էլ չեմ պատրաստում ես տանը մնալ։ Ու ինչ ես որոշել։ Սուրենի հարցակումից հետո ես շատ եմ վախեցել։ Ու ոչ միայն ես, այլ նաև մաման։ Մենք որոշել ենք բոլորս տեղափոխվենք Հրանտի տուն։ Դու գոնե հասկանում ես, թե դա ինչքան վտանգավոր է քո համար։ Պապիսկ, այստեղ վտանգավոր չի։ Բայց Սուրենը հո չի գիտակցել, թե ինչ անում։ Հիմա նրա մոտ լուրջ հոգեկան խնդիրներ են առաջացել։ Պապիսկ, ես ինչ երաշխիք ունեմ, որ Սուրենն այդ նույն խնդիրների պատճառով գիշերը չի մտնի իմ սենյակ ու չի ուզեն այն սպանի։ Մերի ջան, ես լավ հասկանում եմ, որ Սուրենին պետք է հիվանդանոց բարկացնել։ Բայց մյուս կողմից էլ իր անհետացումից հետո վախենում եմ հիվանդանոց տեղափոխել։ Բայց քեզ էլ չեմ ուզում իմ կողքից բաց թողնել։ Պապ ջան, կներես, բայց դու պետք է ընտրություն կատարես։ Կամ ուղարկես Սուրենին բուժման ու ինձ պահես քո կողքին, կամ էլ թողես Սուրենը սենց խելագարված մնա այստեղ ու վտանգի ոչ միայն մեր կյանքը, այլ նաև քո։ Աստված իմ օգնել ինձ։ Չէ, պահարանում եմ թողել, գնամ արագ վերցնեմ կան։ Ես ծանրաբեռնեմ հոգեբուժական բարդ տերմինալոգիայով, բայց Սուրենի մոտ շիզոֆրենիա է զարգանում։ Այդ մարդկանցից մեկի ասացի հիշեցի, բայց ձև չի կարա դժվարանալ։ Իսկ ինչի, ինչ էր ասում այդ մարդը։ Գնում է Յակուցյան գա սաղ հարցերը լուծի։ Գործունիսա Զարայանն է։